ہے میدان مارشل بارہ میں میدان روک ہاں میدان روک پارک ہوتا ہے چیز یہ دائر پک پارک کے بات کر میدان روک پارک ہوتا ہے بس تیرو ہے میرے میرے روئی چ یہ پک پارک ہے بات کر پارک ہوتا ہے نہ 2 سال 3 سال یا راچ او با پارک ہوتا ہے پارک ہوتا ہے میری سر جوڑے بیر Başbakan ministre Sankobis arjanatsel em ule marshal paramane medalov. Ayo. Yes parasats medaller unem marshal Zhukov medale. Nuypes marshal Zhukov medale. Heto unem marshalanki medal unem ay zatsruza. Ashalakay gerazats ech et arishan hamar medale asay ashalaki medale. A yes asel bete edel asem. Heto sa ulerane ichne ha. Վերջին ստացել է սա Հունան Ավետիսյանի կսկա նշան է։ Ես մասնակցել եմ նաև Հունան Ավետիսյանի այնտեղ Նավրասիսկի ազնագրման է, ինչալ էդ է պատմեմ ձեզ, Նավրասիսկի ազնագրման ժամանակ, Սովետարապետության հերոսի կոչման ստացել են 10 հոգի, այդ 10-ից 2-ը հայ են, որոնց թվում առաջինը Հունան Ավետիսյանն է և Ջահան Կարախանյանը։ Դրա համար Նավրասիսկ քաղաքի, քանի որ այդտեղ ունեմ, գիտեք, Հունան Ավետիսյանը ինքնակառավար բաղկով փակել չէ հրակնադը, նրա համար նա մեծ պատվաստանացավ երդեմ այս կսկալշան է դեղ պատրաստել, այս կսկալշան է դեղ պատրաստել, Հունան Ավետիսյանը մետալ կսկալշան է։ Շատ լավ, ձեր կարծիքով այդ հայրենական պատերազմում ինչը հաղթեց, ինչ է հաղթեց։ Այդ է, կարևորն այդ է հայրենական պատերազմում հաղթեց սովետական մեր ժողովրդի քաջակորսությունը, հայրենասիրությունը, մենք ճիշտ է, շամին շատ ուժեղ էր, մենք շատ մեծ կորուստներ ունեցանք, բայց այն ամենայնիվ մենք կարողացանք հաղթել, որտեղ մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը, մեր ժողովրդի հայրենասիրությունն էր, որ հաղթանակ ձեր բերեց, ես պետք է նշեմ, որ իհարկե ուրեմն հաղթանակի ուժում իր մեծ դերը կատարեց հայ ժողովուրդը, մեր ժողովուրդը քաջակորսություն կատարեց, պատահանջով հայ ժողովուրդը տվեց ուրեմն 60-ից ավել գեներալներ հայկական պատերազմի ընթացքում 4 մարշալ տվեցին, Սովետարապետության կրկնակերոս մարշալ Բաղրամյանը, Իսակովը, հետո Պապաճանյանը և Խուդյակով Խամբիրյանը։ Այս եկուցում ունեմ, կարծամ, որ պլեսվեք ուզեք, ինչ է կարծամ պես, դեղ ինչպես։ Կարծացեք։ Կարծամ։